Ես աշա հեմ գտնեմ կասեմ, դու որտ ես? Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ամեկ պլյուսն սկսում է իր աշխատանքը ուղիղ եթերում, այս պահին մենք գտնվում ենք Ազատության հրապարակում, այսօր նոյեմբերի 5-ն է, հիշում ենք, որ 2013 թվականի այսօրը ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանն ու իր համախոհները փորձել են երթ անցկացնել դեպի նախագահական նստավայր, սակայն Մաշտոցի պողոտայում ոստիկանները խոչընդոտել էին նրանց տեղաշարժը, տեղի էր ունեցել Բախում, որից հետո նրանք ձերբակալվել էին. Հարուցվել էր քրեական գործ 2014 թվականի հոկտեմբերի 17-ին կենտրոն և նորմալաշ ընդհանուր իրավասությունների դատարանի վճռով Շանթն ու ընկերները դատապարտվել էին տարբեր պատժաչափերի մինչև 7 տարվա ազատազրկման։ Այս պահին Ազատության հրապարակում են Շանթ Հարությունյանի որդին Շահենը և տասնյակ նրա աջակիցներ, քաղաքացիները մտադիր են այստեղից երթով շարժվել Երևանի փողոցներով։ Մեզ զրույցում նրան նշեցին, որ ոստիկանները մոտեցել են իրենց և զգուշացրել են դիմակներով երթ չանցկացնել, սակայն որքան հասկանում են, նրանք մտադիր են երթ անցկացնել հենց դիմակներով։ Անդրադառնալով Շանթի և ընկերների գործին, հիշենք, որ դատավճռի հրապարակումից հետո մոտ մեկամսյա ժամկետում Շանթ Հարությունյանն ու ընկերները վերաքննիչ բողոք են ներկայացրել, սակայն դատարանը մերժել էր այն։ Նրանց փաստաբանները դիմել են վճռաբեկ դատարան, վճռաբեկը ևս մերժել էր, այնուհետև նրա շահերի ներկայացուցիչները դիմել են եվրոպական դատարան, չնայած դեռևս գործը վարույթ չի ընդունվել։ Քիչ անց Շահենը և իր ընկերները այստեղ հանդես կգան ելույթով, կհայտարարեն իրենց անելիքների մասին։ Մնացեք մեզ հետ։ Հա,
Georgianov, Maikov, și check nerkev, eli? Georgianov, Maikov, și check. Davo! Ecărcă, Davo! Aran măcărcă, Davo, nu l-o mai cumva? Ընդհանրապես միջազգային պայքարի օր այս օրը համարվում, բացատրեմ ինչի, շատ կարճ, վստահ եմ, որ բոլորդ գիտեք, բայց կարծում եմ այս օրը սկսելով պետք է ներկայացնենք բարոդային հեղափոխություն է տեղի ունենում, Guy Fawkes անունով անգլիական ազնվականը ղեկավարում է ամբողջ շապստամբությունը, 1982 թվականից այս մեր բոլորի կրած դիմակները դառնում է բողոքի խորհրդանիշ, որ մարդիկ ամեն տարի նոյեմբերի 5-ին դուրս են գալիս փողոց ու իրենց բողոքներ են արտահայտում իշխանություններին, կապ չունի, ամեն մարդ իր բողոքն է արտահայտում, ստեղ հիմնական ինչ-որ մի նպատակով չեն հավաքվել։
Արդեն 3-րդ տարին է մենք այս հավաքան անցկացում ենք, հավաք երթը։ Գիտենք 2013 թվականին Շանթ Հարությունյանն արեց իր ընկերների հետ, եւ միջև այս պահ հաղմանդարկյալների կարգավիճակում գտնվում են բանտերում։ Իմիջիալոց ասեմ, այսօր ազատ է արձակվել հաղմանդարկյալ Արմեն Հովանիսյանը։ Մենք ողջունենք իրեն։ Թվականին նույն անոնիմուսների երթ արեցինք, իսկ այժմ 2015 թվականին էլ հավաքվել ենք, որպեսզի երթ անցկացնենք։ Մեր հիմնական գաղափարն է դուրս գալ փողոց, պահանջելու, որպեսզի մեր երկրում արժևորվի հայրենասիրությունը, ազատությունը, եղբայրությունը, ընկերասիրությունը եւ այլ վերարժեքներ։ Յուրաքանչյուր ոք կարող է արտահայտել իր քաղաքական եւ սոցիալական պահանջները։ Կներեք մի հատ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, նախ մի հատ փոքր, շատ կարճ, ընդհանրապես ելույթ չեմ պատրաստել, մի երկու բան պատմեմ, որը հիմա մեզ շատ պետք է ու կարևոր։ Ուրեմն, գրեթե 20 օր առաջ պարոն Նոսիկյանի հետ ես հանդիպում ունեցել, ընկերներից հետ էինք գնացել ու մենք պայմանավորվածություն ենք ունեցել, որ մենք ապահովում ենք քաղաք և օրինական երթը, այսինքն դիմում ենք քաղաքապետարանին, իսկ ոստիկանությունը և այլոք ապահովում են մեր երթի անվտանգությունը։ Այսինքն մեզ ներծ են պահում սադրիչների գործողություններից, սադրող գործողություններից։ Ընդհանրապես մեր այս 20 օրվա ընթացքում, մի ամսվա ընթացքում ամեն կեր Facebook-ան էջերով եւ այլ ինտերնետային էջերով փորձել են վարկաբեկել այս շարժումը եւ հենց բռնի կոչեր են արել վիրավորական արտահայտություններ անելով մեր եւ իմ եւ իմ ընկերների հասցեին։ Ուրեմն ես չեմ կարծում այն մարդը, որ կդիմի պայթուցիկների կամ փայտերի օգնությանը, այսինքն կիրառի բռնություն հանցագործ է, քանի որ ես ինքս 2013 թվականին արդեն մի անգամ դենց բանի մեջով անցել եմ։ Սակայն ես կհամարեմ այն մարդուն սադրիչ, որը մեր խաղաղ հավաքը կվերածի ինչ-որ ուրիշ չգիտեմ ինչերի։ Հիմա դիմում եմ այն մարդկանց, ովքեր կոչ էին արում պայթուցիկներով ու փայտերով գային ազատության հրապարակ։ Մենք տրամադրված ենք խաղաղ ու ուզում ենք, որ ոստիկանությունների գիտություն ընդունի այս ամենը։ Եթե դուք ցանկանում եք բռնի ուժ կիրառել, ուրեմն դուք գնացեք առանձին ինչ-որ միտեղ նման բան արեք։ Եվ հնարավոր է մենք են նպատակը հարմար գտնելով գանք եւ միանանք ձեզ։ Բայց մենք նպատակը հարմար չենք գտնում կգալ բայի նման բան անելու։ Մենք տրամադրված ենք խաղաղ, մեր երթը քաղաքապետարանի կողմից արտոնված է։ Կոչ եմ անում ոստիկանությանը ուշադրի լինել սադրիչների հարցում։ Քաղաքացիներ ջան, ձեզ էլ մենք կոչ անում, որ ուշադրի լինեք ձեր կողքերը, արդեն մութ ժամանակը, հա, օրը։ Մենք չգիտենք էլ մեր կողքերը ովքեր կլինեն։ Ուշադիր եղեք ու ինչ-որ մի բան նկատել դեպքում տեղավ պայք էլ ընդհանուր նա տաղմուկ բարձասեք, եթե ինչ-որ սադրիչ գործողություններ եք նկատում։ Սա ուզեմ սահմանափակեմ արդեն այս խոսքը ու մի հատ խնդրանք ունեմ էլի բոլորին։ Խնդրում եմ մի հատ նախ երթուղին նշեմ, որ դուրս են գալու Մարշացի պողոտա, շարժվելու ենք դեպի Ամիրյան, այնուհետև Հանրապետության հրապարակ, անցնելու ենք Դալբանջանով եւ վերադառնում ենք Սայդնովայով Ազատության հրապարակ։ Հիմա մի հատ խնդրանք ունեմ։ Այս պահին ես ցանկանում տեսնել բոլոր դիմակավորների դեմքերը ու մի հատ բոլորը դիմակները բարձացրեք, հետագայում ես իմ դիմակը աշխատելով ամեն կերպ դեմքի չթաքցնեմ, որովհետև ես թաքցնելու բան չունեմ որևէ, կարևոր է իմ խորհրդանիշ դիմակը, որ իմ գլխին է։ Հիմա մի հատ ուզում եմ, ժողովուրդ ջան, լրագրողներին խնդրում եմ այդ լույսերը մի կողմ տարեք, մի վարկեն մի հատ նայեմ մարդկանց դեմքերին, որովհետև շատ հնարավոր է մեր մեջ դիմակավոր սադրողներ լինեն ու կան դիմակի տակից մեր դեմ ինչ-որ սադրանքներ իրականացնեն մեր համար ու մեզ կարա գցեն հոբիտ ասոցիացիաների կառավարությանս համար։ Մի հատ բարձրացեք բոլոր ձեր դիմակները ու տես մի հատ բոլոր դեմքերը նայեմ, բոլոր դեմքերը Վերջ ժողովուրդ ջան,
մեր հիմնական կարգախոսը ազատ, անկախ, Հայաստան, ազատ, անկախ, Հայաստան. Այո, Ժողովուրդ ջան, արդեն կամաց-կամաց շարժվում ենք, բայց խնդրում եմ միաց շարժվեք տեղներից, պլակատով բալոկաններին առաջին շարք, ու ավելի համախմբված, շարքով ավելի լավը գնանք, որ ավելի կարող լինի մեր քայլերը, ավելի հստակ ու հավասարը կշռված, արդեն սկսենք, հետ մենք շարժվենք, արդեն դուք եք մեր հետևից եկեք, ժողովուրդ ջան.